Լևոն Տեր-Պետրոսյանը երևի միակ ճիշտ ու համարձակ բանն ա արել։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանը առհասարակ իր կյանքում համարձակության մեծ խնդիր ա ունեցել, բայց իր որոշումների, կայացրած որոշումների մեջ երևի թե ամենահամարձակ ու պետության համար օգտաբեր որոշումն ա եղել փակել Դաշնակցությունը։ Նաիրի Հունանյանն ո՞վ էր։ Նախկին դաշնակ չէր, նախկին։ Իսկ ով էր ամիսներ առաջ ասում, որ հոկտեմբերի 27-ը էմոցիոնալ պոռթկում էր։ Սրբության սրբոց։ Դաշնակ չէր, դաշնակ էր։ Հիմա ինչ, ով է այսօր այդ տերորիստական գործողությունների մեջ մեղադրվողին պաշտպանում։ Ով այդ գործով կալանավորված, դաշնակ չի կալանավորված։ Չպիտի տրվի գնահատական, թե էլի պետքա բանը բանից անցնի, տանք չոքերիս ու ասենք, վայ, էս ինչ եղավ, ինչի էսպես եղավ։ Գիտե ինչ կանխեցին։ Այսինքն այդ վտանգը դեռ կա։ Դե մարդիկ անթաքույց խոսում են պատերազմից, անթաքույց խոսում են իշխանությունը փոխելուց, ոչ ընտրական ճանապարհով։ Դա ի՞նչ է ենթադրում։ Առաջնորդվենք այն սկզբունքով, որ հաչան շունը կծան չի, բա որ կծի։ Բա որ մի օր ագրեսիան մոտը շատ տա գլխին ու կծի։